Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը եւ Հանրային Հերոստանգերությունը ներկայացնում են։ Շատ եմ սիրում նորածին երեխայի մաշկի բույրը, իմ ամենասիրած բույրն է այդ։ Ու կարևոր է առանձին ուշադրություն դարձնել մաշկի հիգիենային եւ հետագայում էլ արդեն մեծ ժամանակ երեխային սովորացնել, որպեսզի ինքը ուշադրություն դարձնի իր մաշկին։ Ինչպես սովորեցնում ենք, այդպես էլ երեխաները հետագայում սկսում են վերաբերվել իրենց մաշկին եւ իրենց խնամքին։ Ինձ համար սկզնական շրջանում շատ կարեւոր էր, որ երեխայի մաշկի վրա կարմիր բծեր չլինեն եւ հետագայում էլ ինքը սիրով կարողանա իր մաշկը խնամել ու սիրի այդ մաքրելու մշակույթը։ Երեխայի մաշկի խնամքը նորածնային հասակից սկսած շատ կարևոր է եւ կարծում եմ, որ անհրաժեշտ բաղադրիչ է այդ խնամքը ապահովելու նաեւ մեր առողջ սնունդն է ու շատ ջրի օգտագործումը։ Նախ եւ առաջ խնամքը սկսում է հենց հիգենայից, հատկապես մեծ երեխայի սովորությունները հաշվի առնելով հասկացել եմ, որ այն ինչ ձևավորում ենք ամենափոքր տարիքում, դա հետագայում երեխայի համար դառնում է իր բնական առօրյան այդ հիգենան պահպանելը։ Մաշկաբաններն ու մանկաբույժներն իրենց պրակտիկայում հանդիպում են տարբեր տեսակի մաշկային խնդիրների, որոնք կարող են առաջանալ տարատեսակ պատճառներով, այդ թվում դերմատիտից, վիրուսային վարակներից, բակտերիալ սնկային վարակներից եւ այլն։ Գուցե հաճախ չի խոսվում մարդու ամենամեծ օրգան համակարգի առողջության կարևորության մասին, բայց հենց մաշկն է, որ խոչընդոտում է վարակների ներթափանցումը, միևնույն ժամանակ առաջինն է արձագանքում արտաքին միջավայրի ազդեցությանն ու ներքին օրգանների առողջական վիճակին։ Այսօր ծնողական ժողովում քննարկվելիք թեման վերնագրել ենք այսպես. մաշկային խնամք և խնդիրներ, նորածնությունից մինչև դեռահասություն։ Բարի երեկո։ Բարի երեկո, հարգելի ծնողներ, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Անշուշտ գիտեք, որ այսօր խոսելու ենք մեր երեխաների մաշկի խնամքի ու առողջության մասին։ Հարգելի ծնողներ, մի կարևոր տեղեկություն պիտի ձեզ հայտնեմ։ Մեր զրույցին գաղտնի սենյակում հետևում է մասնագետը, մաշկաբանը, ով նաև մեկնաբանություններ է տալիս մեր պատասխաններին, մեր մոտեցումներին։ Հաղորդման համապատասխան հատվածում մասնագետը կմիանա մեր քննարկմանը ու նաև նրան հարցեր տալու հնարավորություն կունենանք։ Նախ փորձենք հասկանալ, թե մաշկային ինչ խնդիրների է առնչվել երեխայի կյանքի տարբեր փուլերում։ Խնդրեմ։ Երեխաս նորածին էր, որպես շոկ ամառվա ծնունդ, այսպես կոչված, ունեցանք քրտնխաչ կոչվածը, դե առանց այն էլ նորածնի մաշկը շատ զգայուն է, դրան գումարվեց նաև այն երևույթը, որ ամռանը շատ հարվում է ու առաջանում են հարված հատվածներ, բանը հասել էր արդեն այնտեղ, որ խոցեր էին բացվել նորածնի մաշկի վրա, ինչը սարսափել էր ինձ համար որպես ծնող, դե իհարկե առաջին հերթին ինչ ես անում, վերցնում ես երեխային, վազում ես բժիշկների մոտ, բազմաթիվ բուժումներ նշանակվեցին, բազմաթիվ թանկարժեք դեղորայք, շատ բան փորձեցի, բայց արդեն այսպես բնականաբար հուզմունքը շատ էր։ Բարեբախտաբար մի օր հյուրա գալիս մամայիս մորաքույրը եւ առաջարկում է, ասում է, ինչ ես երեխուն թողել, այս վիճակով տանջվում է, սոդայի ջուր պատրաստի դիր մեջը։ Եվ պատկերացնում եք, այդքան թանկարժեք ու շատ հետևողական բուժումները չօգնեցին, իսկ այդ մի պարզ, պրիմիտիվ, հասանելի մեթոդը երեխային այդ վիճակից օգնեց հանել։ Ծնողը այստեղ խոսում է ավելի շատ միլիարդիա կոչվող վիճակի մասին, որը, այո, նորածինների մոտ հաճախ է լինում, հատկապես շոկ եղանակին։ Հաճախ այս վիճակը իրականում բուժում չի պահանջում ու միայն զով պայմաններ ապահովելու դեպքում ինքնուրույն կարող է անցնել։ Այս դեպքում միգուցե օգնել է, բայց փորձարկումներ անել երեխայի մաշկի հետ ցանկալի չէ, ավելի ճիշտ է կիրառել դեղատնային լվացող միջոցներ, եւ եթե խոցեր կան, այս դեպքում խոցերը արդեն առանձնակի բուժում են պահանջում։ Անշուշտ կան դեպքեր, երբ պետք է շարժվենք բացառապես բժշկի խորհուրդներով եւ ցուցումներով։ Ես կցանկանայի նաեւ ձեր փորձը լսել մաշկի խնամքի եւ որոշակի խնդիրների հետ կապված, ինչ փորձառություն ունեք որպես ծնող։
Բալիկս 2-4 տարեկան է, փորձառությունը այդքան մեծ չէ, բայց սկզնական շրջանում երբ տագդիր էր կրում բալիկս, այդ ժամանակ ունեցանք կարմրածություն, դերմատիտի նշաններ էին։ Սկզբում գլխի չէի ընկել, որ քսուկից է։ Փորձում էի թանկարժեք քսուկներ օգտագործել, ոչինչ օգուտ չէր տալիս, ջրով լվացում անել, փոքրիկ էր ու դեռ չէի կարող առանց տագդիրի քնեցնել։ Փորձեցի մի անգամ դեղցի յուղ քսել և հրաշք արդյունք, մեկ անգամ օգտագործելուց հետո, հաջորդ անգամ, որ արդեն պիտի տագդիրը փոխեի, ակնհայտ արդյունք կար, դրական փոփոխություն։ Եվ նաև թուշիկների ձեռքերի հատվածում, որ համբուրում են մեծահասակները, ցավոք սրտի դրա դեմ պայքարելը բավականին բարդ է, և երբ որ համբուրում էին թուշիկների ձեռքերից, ալերգիկ ռեակցիաներ էին նկատում, այդ ժամանակ եւս մանկական քսուկի փոխարեն դեղցի յուղ օգտագործեցի և բավականին լավ օգուտ տվեց։ Իրականում մանկաբույժները և մանկական մաշկաբանները խորհուրդ են տալիս յուղեր կիրառել երեխայի մաշկի վրա, ավելի ճիշտ է կիրառել կրեմային բարերային միջոցներ։ Այսօր մենք ամուսնական զույգ ունենք տաղավարում, ովքեր 3 և 6 տարեկան բալիկների ծնողներ են։ Հետաքրքիր է, արդյոք առնչվել եք ալերգիկ երևույթների, սննդի հետ կապված հետևանքների, և արդյոք կարող եք ասել, որ ձեր երեխաները օրինակ ունեն ալերգիաների հակում կամ մաշկի հետ կապված ինչ այլ դրսևորումների եք հանդիպել մինչ այս տարիքը։ Տեսեք, առաջին բալիկի հետ կապված գրեթե ամեն ինչ իդեալական էր ընթանում, ինչև հիմա էլ կարելի ասել։ Երկրորդ բալիկը սայո ալերգիկ է, ու դա հենց նորածնային տարիքում հասկացանք, կապված իմ սննդի հետ, ունի սննդային ալերգիաներ, քանի որ կրծքովայի կերակրում, նաև իմ սննդից անցնում էր իրեն, հա, այդ ալերգիաները հիմնականում թուշիկների կարմրածություններ, մարմնի որոշ հատվածների, երբեք ավանդական միջոցների չեմ դիմել, ճիշտն ասած, չգիտեմ, ինչ-որ ժողովրդական, հիմնականում որևէ խնդրի դեպքում բժշկի ենք դիմում, ու լուծումը գտնում է բժշկը դեղորակային կամ ինչ-որ առաջարկում են։ Ալերգիաների հետ կապված դա է եղել, ունենք նաև դեղորակից ալերգիա, մի խոսքով մի քիչ բարդություններ ունենք իր հետ կապված։ Ես կուզեի մենակ ավելացնել, որ Սամվելը 2-ից 3 տարեկանում, մեզ հայք իշացնեմ, դու եք իշես, դե ես որպես հայրիկ փորձում եմ, որ ուտող լինեն, այսպես ասած իմ երեխաները, փորձեցինք ձուկ, որ ձուկ ուտի Սամվելը, թուշիկները կարմրեցին, բայց հիմա այդ խնդիրը չկա։ Չեմ հիշում այս ժամանակ ինչ արեցինք, որ անցավ, մասնագետի դիմեց, հա, բժշկի դիմեցինք, բայց հիմա այդ խնդիրը անցավ։ Սննդին սովորեց ու երևի դրանից էր, որ անցավ։ Եթե նույնիսկ երեխայի մոտ առաջանում է ռեակցիա, հա, որոշակի մաշկի վրա կամ այլ տիպի ռեակցիա, այժմ ցույցում են, որ քիչ քանակությամբ այդ սնունդը տրվի երեխային, որպեսզի հետագայում, երբ երեխան հանդիպում է տվյալ սննդամթերքին, չունենա ավելի արտահայտիչ ռեակցիաներ։ Մենք փորձել ենք լսել մեր համակարգացիներին, հասկանալու, թե ճիշտ ու սխալ պատկերացումներ ունեն նրանք մաշկի խնամքի, մաշկային որոշակի խնդիրների վերաբերյալ, և մասնագետի մեկնաբանության միջոցով փորձում ենք հասկանալ, ինչն է ճիշտ և ինչը սխալ։ Դիտենք միասին միֆ թե իրականություն։ Կարծում կարող են առաջացնել։ Իմ երեխայի մոտ ցան չի առաջացրել, 3 տագդիր փոխանա։ Եթե որակյալ տագդիրներ օգտագործեն, ցան չի առաջացնել։ Կանցապի օգտագործածը չի առաջացրել։ Կան լսել եմ, այո։ Նայած տագդիր։ Սա քիսով չափ միֆ է, քանի որ հենց ալերգիկ ռեակցիաները տագդիրներից նույնպես կարող են լինել, բայց այդքան էլ հաճախ չեն դիտվում։ Հիմնականում ցանավորումը տագդիրի տակ պայմանավորված է ոչ ճիշտ խնամքի, ոչ ճիշտ լվացումների, միգուցե ոչ ճիշտ քսուկների կամ անհիմն դեղորայքի նշանակմամբ։ Եթե որակով չի, վնաս կարող է բերել երեխան։ Կարծում եմ ոչ բոլորը։ Նայած ոչ բոլորը։ Կան նաև վտանգավոր բաղադրիչներով։ Անվտանգ են երևի։ Ոչ, սա միֆ է, քանի որ կան բազմաթիվ այսպես կոչված բնական միջոցներ, որոնք պարունակում են ալերգիկ նյութեր, որոնք բավականին կարող են վնասել, գրգռել մաշկը, նույնիսկ տոքսիկ ազդեցություն ունենալ, և այդքան էլ անվնաս չեն։ Չէ, կարծում եմ ոչ։ Ավելի ուշ կանցնել։ Ավելի լավ է ձեռք չտալ։ Կարող ենք վնաս հասցնել։ Ոչ, սա բացարձակապես ճիշտ չէ, միֆ է, քանի որ կորյակները սեղմելիս մենք հակառակը վնասում ենք մաշկը, և այդ ինֆեկցիոն
հարուցիչին նույնիսկ ավելի խորը շերտեր ենք ներմուծում եւ դա ավելի վնասում է եւ ոչ մի կերպ չի արագացնում լավացումը։ Ինձ թվում է այո։ Կարծում եմ այդ փուլը բոլորս էլ անցել ենք։ Կարծում եմ։ Էլի կարծում եմ շատ ինդիվիդուալ է, եթե ինչ-որ խնդիրներ կան, բնականաբար չեն վերանա։ Ոչ, սա միֆ է, քանի որ մենք ունենք դեպքեր, բազմաթիվ դեպքեր, որոնց դեպքում ակնեն կամ կորյակային հիվանդությունը ձգձգվում է մինչև հասուն տարիք եւ նույնիսկ կարող է սկսել հասուն տարիքում, եւ մյուս կողմը այն է, որ եթե մենք ոչինչ չանենք, չբուժենք, չխնամենք այդ կորյակները, ապա կա հավանականություն, որ այն կթողնի սպիական փոփոխություններ, կոպիտ հետքեր, որոնք հետագայում շատ մեծ հոգեբանական խնդիր կարող են առաջացնել։ Դուք դիտում եք Ծնողական ժողով, այսօր խոսում ենք երեխաների մաշկի խնամքի ու մաշկային խնդիրների մասին։ Իսկ հիմա պահն է, որպեսզի հրավիրենք մասնագետին, ով զգուշացրել է ձեզ գաղտնի սենյակից մեզ լսում էր ավելի մանրակրկիտ եւ մանրամասն պարզաբանումներ ստանալու համար։ Մեր տաղավարը այսօր եկել մանկական մաշկաբան Տաթևիկ Հարությունյանը, համեցեք։ Բարև ձեզ եւ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Դուք լսում էիք քննարկումը, ծնողները արդեն նկարագրեցին որոշակի իրավիճակներ, որոնցում հայտնվել են երեխաները մաշկային խնդիրների հետ կապված։ Եթե կա ավելացնելու բան, եւ կցանկանայի, որպեսզի ինչ-որ իմաստով նաեւ գնահատեք ծնողների տեղեկացվածությունը մաշկի խնամքի մաշկային խնդիրների մասին։ Կարծում եմ հիմա մեր ծնողները բավական տեղեկացված են, նույնիսկ երբեմն չափից շատ, եւ երբեմն նույնիսկ չափից շատ ուրախadir են իրենց երեխաների նկատմամբ, խոշորացույցով նաև այդ մաշկը երբեմն, եւ շատ փոքր թերությունների համար, որոնք անցողիկ են, որոնք խնդիր չեն հանդիսանում, դիմում են մասնագետի։ Իհարկե կան դեպքեր, երբ որ իրենք օրինակ օգտվում են համացանցից եւ փոքրինչ սխալ տեղեկատվություն են ստանում, որը բերում է սխալ խնամքի եւ գերխնամքի երբեմն, բացի դա ուզում եմ ասել, որ միշտ չէ, որ պարտադիր է լինի նորածնային տարիքից սկսած երեխայի մաշկը խնամել, այսինքն այդ գերխոնավեցումը, գեր այսինքն տարբեր տեսակի լվացող միջոցների, կրեմների օգտագործումը տարբեր հատվածներում տարբեր կրեմների, դա այդպես ցուցված չէ։ Եթե առողջ է երեխայի մաշկը, չունի որևէ խնդիր, պարտադիր չէ, օրինակ, տագդիրի հատվածում անընդհատ քսել ինչ-որ կրեմ, կամ անընդհատ, օրինակ, լոգանքից հետո խոնավեցնել երեխայի մաշկը, եթե չունի խնդիր, եթե չունի չորություն, օրինակ, երեխան, բոլորովին պարտադիր չէ ճիշտ լվանալ, ճիշտ խնամքի միջոց վերցնել, հիմնականում նո ցանկալի է լինի դեղատնային այդ խնամքի միջոցը մաքսիմալ նկատի ունեմ լվացող ինչ որ միջոցը, հա, գելը կամ օճառը, եւ վերջ։ Խնամեցնելը ըստ անհրաժեշտության պետք է իրականացվի, եւ հակառակը, եթե կարիք կա, պետք է անել ամեն օր։ Մենք հիմա պատրաստվում ենք խաղ խաղալ։ Ես պետք է ընթերցեմ որոշակի իրավիճակներ, հարցեր, որոնց պատասխանելու համար դուք ունեք այո եւ ոչ տարբերակներով ցուցանակներ, կախված դրանից, թե ինչպես դուք կողմնորոշվեիք եւ կվարվեիք, խնդրում եմ բարձրացնել համապատասխան ցուցանակը, եւ բժիշկը կմեկնաբանի, արդյոք ձեր մոտեցումը ճիշտ է թե սխալ։ Եթե բոլորս պատրաստ ենք, խնդրում եմ եղեք ուշադիր։ Հարցն այսպեսին է. նորածնային ակնեն ենթակա է բուժման, թե ոչ։ Բոլորն ասում են ոչ, ունենք նաև այո պատասխան։ Նորածնային տարիքում մինչև 3 ամսականը հանդիպում ենք շատ իրավիճակների, երբ որ բուժում չի պահանջվում։ Դրանցից մեկը նորածնային ակնեն է։ Նորածնային ակնեն առաջանում է հիմնականում կրծքով կերակրվող երեխաների մոտ, մորից ստացած հորմոնների ազդեցության տակ, եւ եթե ոչինչ չանենք, ուղղակի ճիշտ խնամք ապահովենք, զով պայմաններում պահենք երեխային եւ չթողնենք, որպեսզի այդ էլեմենտները երկրորդային վարակվեն, մենք կունենանք առողջացում ինքնուրույն, ինքը իրականում չի պահանջում որևէ բուժում, եւ նմանատիպ էլի իրավիճակներ ունենք նորածնային հասակում, ինչպիսին է օրինակ սնկային փոքրիկ այդպես հանգուցիկներ, որոնք նույնպես իրենք սնկային ծակում ունեն, բայց չեն պահանջում այդպես հատուկ հակասնկային բուժում, կարող են էլի ինքնուրույն անցնել, միայն հազվադեպ դեպքերում է պետք լինում ինչ-որ տեղային միջոցներով վերահսկել։ Ուշադիր եղեք մեր հաջորդ հարցը։ Ատոպիկ մաշկաբորբի դեպքում հարկավոր է սահմանափակել երեխայի սնունդը։ Տեսնենք
Տարբերակները ունենք եւ այո եւ ոչ, իրականությունը ինչպիսին է։ Երեխայի սնունդը պետք է լինի բազմազան, հատկապես մինչեւ 1 տարեկան երեխայի եւ չի կարելի առանց որևէ հիմնավորված պատճառի սահմանափակել երեխայի սնունդը։ Ատոպիկ մաշկապուրբի միայն 30% դեպքերում է իրականում այդ սննդային ալերգիան ի հայտ գալիս, այսինքն կապ սննդային ալերգիայի հետ։ Մնացած բոլոր դեպքերում ատոպիկ մաշկապուրբը դա մաշկի հիվանդություն է, դա մաշկի տեսակն է եւ չկա որևէ կարիք առանց որևէ պատճառի դնել ինչ-որ սահմանափակումներ, այսինքն կարմիրը չուտել, կանաչը ուտել։ Մենակ շատ հաճախ են այդպիսի սահմանափակումներ արվում, կամ ուղակի կաթ չտալ երեխային, ուղակի ձու չտալ երեխային, որովհետև այո, մինչև 1 տարեկանը հիմնականում, եթե ունենք սննդային ալերգիա, դա կաթի սպիտակուցից է, բայց դա պետք է ապացուցվի մի կողմից ծնողի դիտարկումներով, այո, որովհետև ծնողը պետք է տեսնի այդ կապը, եւ մյուս կողմից արդեն կլինիկայում պետք է հաստատվի լաբորատոր որոշակի հետազոտություններ, այսինքն այդ սպეციფიկ այո, այդ հակամարմինը պետք է հայտնաբերվի տվյալ անտիգենի նկատմամբ, որպեսզի մենք կարողանանք ասել, որ այո, եկեք որոշչապով սահմանափակենք։ Եվ ամենակարևոր բանը, որ կրծքով կերակրումն է ամենալավ, այսպես կանխարգելումը ատոպիկ մաշկաբորբի զարգացման, եթե հատկապես ծնողների մոտ կա նման ատոպիկ հիվանդություններ, օրինակ ասթմա, օրինակ ռինիտ, օրինակ էլի ատոպիկ էկզեմա կամ մաշկաբորբ, այդ դեպքում այո, հատկապես ծնվելուց անչափից հետո այդ առաջին շաբաթների ընթացքում կրծքով կերակրումը կարող է կանխարգել երեխայի մոտ հետագա խնդիրների առաջացումը։ Շատ լավ։ Եվս մեկ հարց ունենք ատոպիկ մաշկաբորբի հետ կապված, խնդրում եմ ուշադիր եղեք, ատոպիկ մաշկաբորբի ժամանակ պատվաստումները հակացուցված են։ Այո, թե ոչ։ Հիմնականում ծնողները ճիշտ են, ոչ մի բացարձակ հակացուցում չկա ատոպիկ մաշկաբորբի հետ կապված, սուտ եթե ունենք շատ սուր իրավիճակներ, շատ ծանր մաշկաբորբ, հա, տվյալ պահին պետք է երեխային հանել այդ իրավիճակից, հա, որոշակի տեղային կամ ընդհանուր որոշակի միջոցներով, եւ հետո արդեն պատվաստումը ստանալը ստորացույցի, թեկուզ մի քիչ հետաձգված, բայց հստակ սահմանափակում բացարձակ հակացուցում չկա։ Շատ լավ։ Եվս մեկ հարց ունենք։ Գործնուկները կարելի է բուժել տնային պայմաններում ժողովրդական բժշկության միջոցներով։ Այստեղ հարկ է նաև նշեք, որ միջոցներն են, որ խիստ անցանկալի են։ Քանի որ գործնուկները հանդիսանում են նորագոյացություններ, հա, որոնք պետք է հեռացնել ուղղակի որևէ եղանակով, այսինքն իրենց պետք է քայքայել, եւ ցանկացած միջոց, որը օգտագործում է տնային պայմաններում, ինքը վնասում է, հա, մաշկը, այսինքն առաջացնում է այնտեղ քիմիական այրվածք, որի հետևանքով մենք կարող ենք ունենալ եւ երկրորդային ինֆեկցիոն, եւ կարող ենք ունենալ օրինակ սպիացում, հա, եւ դա կարող է բերել, հա, արդեն բարդությունների։ Բոլոր այդ միջոցները, որոնք դեղատներում վաճառվում են, իրենք կարող են ունենալ ինչ-որ բույսերի թուրմեր կամ եփուկներ, ցանկալի չէ, ցանկալի է դիմել այնպիսի մեթոդների, որոնք հնարավոր է վերահսկել, այսինքն երբ որ մենք երեխայի մոտ օրինակ նույն գործնուկը փորձում ենք հեռացնել սառեցման եղանակով, հա, այդ կրիո եղանակով օրինակ, այդ դեպքում մենք մոտավորապես գոնե պատկերացնում ենք ինչ աշճանի մենք արվածք ենք հիմա ունենալու, հա, որտեղ ամեն դեպքում մենք դա ունենում ենք հեռացում, քայքայում, հա, հսվածքի քայքայում պիտի անենք, այստեղ մենք վերահսկում ունենք, բայց երբ որ մենք ծնողը ինչ-որ մի բան վերցնում եւ լցնում է, հա, այդ հատվածում ինքը չի կարող կանխատեսել, թե ինչ ռեակցիա կլինի իր երեխայի մոտ, հատկապես նուրբ հատվածներում, ծալքերում օրինակ։ Մաշկի խնամքի հետ կապված տարբեր խնդիրների հետ ծնողները բախվում են հենց նորածնային շրջանում, երեխայի մաշկը զգայուն է, սկսում ենք տագդիր օգտագործել, մաշկը շփվում է միջավայրի հետ եւ այստեղ բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Ես կցանկանայի, որպեսզի շրջանակը ուրվագծենք, թե ինչն ենք համարում խնդիր, որը պահանջում է բուժում, եւ որոնք են բնականոն ռեակցիաները մաշկի։ Մինչեւ երեխայի 3-ամսական դառնալը խնդիրները, որոնք հանդիպում են, հիմնականում անցողիկ են լինում։ Մենք ունենք այդպես առանձին բաժին, հա, մանկական մաշկաբանության մեջ, որը կոչվում է անցողիկ նորածնային ցանավորումներ, ու դրանք շատ բազմաթիվ են, ու երբեմն իրենց տեսքով իրոք շատ վաղ
կախեցնող են, նմանվում են օրինակ ինչ-որ վարակների կամ ինչ-որ սուր ալերգիկ ռեակցիաների եւ իրոք ծնողները շատ վախենում են։ Կարծում եմ մանկաբույժները եւ մանկական մաշկաբանները հիմնականում տիրապետում են այդ ամեն ինչին, այդ ախտորոշումներին եւ մասնագետի աչքով արդեն պարզ է դառնում։ Օրինակ դրանցից մեկը մանկական ակնեն է, որը իրոք առաջին հայացքից կարող է այդպեսի վատ տեսք ունենալ, բայց իրականում այն անցողիկ է, հա, մինչև մի քանի շաբաթ ինքը կարող է տևել եւ անցնել, դրա պատճառը օրինակ կրծքով կերակրման ժամանակ կաթի հետ ստացվող անդրոգեններն են, հա, որը ոնց որ դեռահասային տարիքում է լինում այդ անդրոգենային պիկը, նույնպես հա լինում է այդ կրծքով սնուցման ընթացքում եւ երեխայի մոտ լինում է ակնե, ոնց որ մեծահասակի մոտ, հա։ Օրինակ նույն քրտնացանը, էլի անցողիկ ցանավորում է համարվում, մենք այն անվանում ենք միլիարիա, ինչպես ասացի, ու ինքը նույնպես ուղղակի երեխային զով պայմաններում պահելով կարող է նույնիսկ ինքնուրույն անցնել, եթե չի բարթացել, եթե չի ինֆեկտվել երկրորդային, զուտ խնամքը ճիշտ ապահովելով հաճախակի լոգանքով, ուղղակի ջրով նույնիսկ առանց որևէ միջոցի ինքը կարող է լուծվել խնդիրը։ Եթե խոսում ենք նորածնային շրջանի մասին, երեխային տակդիր են հագցնում եւ խնամքի հետ կապված այստեղ նրբություններ կան, հիմա փորձենք ձեր միջոցով հասկանալ ցանապոշի եւ քսուկ պայքարում որ միջոցն է հաղթում ծնողների դեպ, ինչ եք դուք օգտագործել քսուկ։ Ես կարամ դեպ պատմեմ, որ երկուսն եմ օգտագործել եմ, ալայ չէ կարամ կապնվեի, նստածս որ տակդիրը ես էի փոխում, չգիտեի ցանապոշի դե գրեմ սերվիս կրմի փոշի հետո դրա քսուկ շատ լավ հարցեր, հիմա ես իմանամ ճիշտ եմ արել, ուղղորդեք մեզ բժշկուի, հատկապես հայրիկներին։ Չէ, ցանապոշին հիմա համարվում է հակացուցված, որտեղ ինքը կարծես խցանում է առաջացնում տակդիրի հատվածում, եւ թե երկարատևած ցանապոշին օգտագործվի տակդիրի տակ, ինքը կարող է քրոնիկ բորբոքման պատճառ դառնալ։ Քսուկների օգտագործումն է, որոնք հատուկ նախատեսված են, հիմնականում իրենք ցինկ պարունակող քսուկներ են, ավելի մեղմ, այդպես ոչ շատ օկլյուզիվ բազային հիմքի վրա, հա, որպեսզի շատ չխցանեն իրականում, բայց մյուս կողմից էլ պաշտպանեն երեխայի մաշկը մեզի եւ կեղտի հետ անմիջական շփումից, որտեղ հիմնական այդտեղ առաջացող պրոցեսների պատճառը զուտ այդ շփումն է, հա, որի հետևանքով գրգռում է տեղի ունենում մաշկի ու առաջանում են հետագա, եթե պահպանվում է այդ գրգռումը, արդեն կարող է նաև ուրիշ միկրոֆլորա գումարվել, ցնկային օրինակ, ու առաջանալ լրացուցիչ խնդիրներ։ Այսինքն, եթե կա խնդիր, որտեղ երեխաներ կան, որ օրինակ իրոք հակում ունեն ու պարբերաբար կարմրում է ուղղակի այդ հատվածում, հա, տակտիրի հատվածում մաշկը, եթե կա այդ խնդիրը, ապա ցանկալի է, որ մայրը անընդհատ օգտագործի այդ քսուկ, այսինքն ամեն տակտիրը փոխելուց ինքը պարբերաբար այդ հատվածը պատի այդ կրեմով։ Իսկ եթե չկա խնդիր, իրականում ոչ մի բան պետք չի անել, ցանկալի չի լրացուցիչ այնտեղ խոնավեցում առաջացնել առանց դել խոնավ միջավայրում։ Իսկ թացանձեռոցիկների օգտագործումը կարող է մաշկային խնդիրներ առաջացնել։ Այո, որտեղ թացանձեռոցիկները ինչքան էլ մենք տեղեկացված լինենք, ինչքան էլ վրան գրված լինի, որ 99% ջուր են պարունակում, բայց միևնույն է, այնտեղ ինչ որ մի մաքրող միջոց, ինչ որ մի այդ արտաքին կոպիտ կարող է չլինել երեխաների հետ կապված, բայց ինչ որ մի մաքրող միջոց լինում է, ինչ որ կոնսերվանտ լինում է, որը կարող է գրգռել ոչ բոլոր երեխաների մաշկը, բայց որոշ երեխաների դեպքում դա կարող է գրգռիչ լինել, եւ հատկապես եթե կա խնդիր, այդ դեպքում լրիվ բացառում ենք թացանձեռոցիկը, ուղղակի ջրով պետք է մաքրել երեխային։ Շատ լավ, ծնողներ, եթե կան հարցեր, նաեւ տարիքային այլ փուլերի հետ կապված, խնդրեմ։ Բժշկու ջան, դուք նշեցիք, որ կան ծնողներ, ովքեր գերխնամք են իրենց երեխաներին հատկացնում։ Խոստովանեմ, ես այդպիսիներից եմ եղել, մինչ այն պահը, երբ ինձ մանկաբույժը բացատրեց, ասեց, գիտես, դու անդադար զերծ պահելով երեխային արտաքին միջավայրի բացասական ազդեցություններից, դու իրեն խանգարում ես ձևավորել իմունիտետ, եւ ասեց, որոշակի տարիքում դու կզգաս դրա բացասական հետևանքները։ Իհարկե ես ընդունեցի բժշկի կարծիքը, բայց մի օրում դժվար էր փոխվել որպես ծնող, որպես մայր։ Հիմա հարցը հետևյալն է. ինչպես հասկանանք, որ
որ խնամքն է, ճիշտ որտեղից է սկսում գերխնամքը։ Եթե երեխայի մաշկը իրականում չունի խնդիր, հա, չկա որևէ խնդիր, բոլորովին պարտադիր չէ, որ դուք ինչ-որ հատուկ կրեմներ առնեք այդ երեխայի համար, անընդհատ ինչ-որ հատուկ լվանալու միջոցներ ու ինչ-որ տարբեր տեղերում, հա, փորձեք ինչ-որ բան փնտրել խոշորացույցով։ Ատոպիկ մաշկաբորբի հետ կապված կա նաև մի այսպիսի տեսություն, որը կոչվում է հիգենիկ տեսություն, որ իրականում այն երեխաները, որոնք փոքր տարիքում ավելի շատ են շփվում բակտերիաների, սնկերի հետ տարբեր, հա, շատ այդպես տերիլ պայմաններում չեն մեծանում, իրենց մոտ զարգանում է իրոք այդ բարերը, հա, եւ մաշկը ավելի առողջ է լինում, եւ նրանք հետագայում կյանքի ընթացքում ատոպիա չեն ունենում, հա։ Այստեղ նայեք, ատոպիկ մաշկաբորբը ինքը իրենով կարող ենք, ոնց որ հայրիկը ասեց, կարող ենք հասկանալ, որ կարող է 2-3 տարեկանում անցնել գնալ, բայց այստեղ մենք գործում ենք ընդհանուր մի հասկացողության հետ, որը կոչվում է ատոպիա, եւ այդ ատոպիան կամ ատոպիկ քայլերթ ենք մենք ասում, որի մեջ մտնում է ատոպիկ մաշկաբորբը, սկսում է մյուսը դասընդային ալերգիան է, էլի որ կարող է լինել, կարող է չլինել, եւ հետո արդեն ավելի դեռահասային տարիքում կարող ենք ունենալ ասթմա եւ օրինակ ռինիտներ ալերգիկ։ Այդ բոլորը մեկ մեխանիզմով են զարգանում եւ մեկ խմբի մեջ են մտնում, որպեսզի մենք հետո չզարգացնենք այդ բոլոր խնդիրները, պետքա փոքր տարիքում եւ այդ գերխնամքը չանենք, մի քիչ ազատ թողնենք երեխային, եւ մյուս կողմից էլ, եթե ունի խնդիր երեխան, անպայման խնամենք մաշկա։ Փորձենք բացատրել, թե տարիքային փուլերով պայմանավորված մաշկի հետ կապված ինչ խնդիրներ կան երեխաների մոտ։ Արդեն նախադպրոցական տարիքում եւ վաղ դպրոցական տարիքում երեխաների մոտ լինում են ավելի հաճախ հանդիպում են տարբեր վարակային վիճակներ, հա, վարակային հիվանդություններ, որոնցից են օրինակ գորնուկները եւ մոլյուսկները, հա, կամ կոնտագիոզ մոլյուսկները, որոնք հիմնականում դրսևորվում են, ծնողը կարող է տեսնել տարբեր, հա, գոյացությունների տեսքով, հա, հանգուցիկների տեսքով, մարմնի ցանկացած հատվածում կարող են տեղակայված լինել։ Ինչ վերաբերում է գորնուկներին, նու մենք գիտենք գորնուկների մասին, մարդու պապիլոմայի վիրուսն է նրա հարուցիչը, եւ այդ վիրուսային վարակ է, որի բուժումը, հա, հիմնականում, ինչպես նշեցի նախորդ անգամ, միայն որևէ մեթոդով է, որը, հա, քայքայով մենք քայքայում ենք այդ ավելորդ գոյացությունը, հա, հուսվածքը, այլ եղանակ հնարավոր չէ, այսինքն եթե մենք նշանակում ենք տեղային միջոցներ տնային պայմաններում, այդ դեպքում դա պիտի լինեն որևէ թթուներ, հա, ասենք, որոնք գրգռում են, որոնք դրա միջոցով պետք է հեռացնեն այդ ավելորդ հուսվածքը, իսկ եթե արդեն կլինիկայի պայմաններում է, դրանք կարող են տարբեր մեթոդներ կախված երեխայի արդեն տարիքից, տվյալ գոյացության տեղակայումից։ Ինչ վերաբերում է մոլյուսկների, նրանք ավելի այլ տեսք ունեն, հա, ի տարբերություն գորնուկների, ավելի փափուկ գոյացնները, նույնպես վիրուսային վարակներ են։ Ուզում եմ ասել, որ այս երկու դեպքում էլ մենք, այսպես ասած, ներսից բուժելու կարիք չունենք երեխաների դեպքում, հատկապես եթե մի քանի գոյացություններ են, ոչ մի կարիք էստեղ չունենք ինչ-որ իմունիտետ խթանելու, ինչ-որ դեղորայք երեխային տալու, որտեղ իրենք արտաքին գոյացություններ են, երեխայի առողջությանը էստեղ վնաս չեն տալիս իրենք, որևէ այլ օրգան համակարգի հետ կապ չունեն, զուտ մաշկի վրա այդ վիրուսի արդյունքն են, հա, վարակման արդյունքն են, եւ մոլյուսկները նույնպես ենթակայ են հեռացման մեխանիկական եղանակով, հիմնականում տեղային ցավազրկման ազդեցության տակ։ Այսինքն ոչ տնային պայմաններում, ոչ ինքնաբուժության, ոչ տնային պայմաններում իրականում այդ միջամտությունը շատ պարզ միջամտություն է, օրինակ մոլյուսկների հեռացումը, բայց խորջի տերում տնային պայմաններում այն իրականացնել խուսափելու համար տարբեր վարակներից, եւ կմարած դրան ինքը այդ պարունակությունը կարող է վարակիչ լինել եւ տարածվել, հա, մաշկով տարածվել մի տեղից մյուս տեղը, բայց բուժել անհրաժեշտ է, շատ կարեւոր է այդ բոլոր խմբակներում, մանկապարտեզ նեմլող ավազաններում լինի հսկողություն, որպեսզի բոլորը բուժեն, որպեսզի առողջ լինեն ընդհանուր երեխաները ու չկրկնվեն այդ վարակները։ Շատ լավ, նորից անդրադառնանք ծնողների հարցերին։ Դեռահաս տարիքում իստում է այդ իրանց համար խնդիր է, եւ քննարտադրություն է արդեն լինում, ինչ խորհուրդ կտաք։
Եթե այդ քննարտադրությունը նորմայի սահմաններում է, կարելի է օգտագործել ուղղակի սովորական հոտածերծիչներ, հա, ավել բան, հա, սահմանափակել այդ քննարտադրությունը ցանկալի չէ, հա, իսկ եթե դա արդեն ախտաբանական է, օրինակ հոտի տեսանկյունից, հա, այսինքն կամ քանակի տեսանկյունից, այդ դեպքում կարելի է մեկ անգամ օրինակ ինչ որ հետազոտություններ անցնել, հա, արդեն ելնելով հարակից կանգատներ, եթե կան երեխայի մոտ, հա, ընդհանուր վիճակից երեխայի, որոշակի հետազոտություններ կարելի է մեկ անգամ անցնել, ու եթե իրականում ընդհանուր առմամբ երեխան առողջ է, հնարավոր է ուղղակի տեղային միջոցներով, տեղային հոտազերծիչներով, որոնք չեն խցանում քրտնագեղձերը։ Որպես դեռահաս երեխաների ծնող նկատել եմ, որ դեռահասության շրջանում շատ ակտիվանում է ճարպագեղձերը, այսինքն նույնիսկ միջին չորության մաշկը դառնում է ճարպոտ մաշկ, այդ բնական է, թե որպես ծնող ինձ համար անհանգստանալու առիթ է։ Չէ, անհանգստանալու առիթ չկա, եթե ուղղակի ճարպագեղձերի, հա, գեր արտադրության մասն է խոսքը, գեր ֆունկցիայի մասն է խոսքը, դա նորմալ է դեռահասային տարիքում, որոշակի հորմոնալ փոփոխությունների ազդեցության տակ, հատկապես դեմքի շրջանում, հա, մեջքի շրջանում, կրծքավանդակի առաջային մակերեսին կարող են դիտվել, հա, այսպես լայնացած ծակոտիներ, ճարպոտ մաշկ, հա, դա նորմալ է, եւ եթե հատուկ բրբոքային ինչ որ երևույթներ չկան մաշկի վրա, կարելի է ուղղակի կիրառել ճարպոտ մաշկի համար նախատեսված միջոցներ, հա, ուրիշ բանի կարիք չկա այդտեղ։ Կան նաև որոշակի քսուկներ, օրինակ, որոնք պարունակում են թեթև տոկոսներով, օրինակ, թթուներ, հա, որոնք էլի կարող են որոշչապով փոքրացնել այդ ճարպագեղձերը, իջացնել ճարպազատությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, որ այսօր մեր տաղավարում էիք, ձեզ հրաժեշտ ենք տալիս, իսկ դեռահասության շրջանին վերաբերող մաշկի առանձնահատկությունների և մաշկի խնամքի մասին մեր հաջորդ տեսանյութն է, դիտենք։ Դեռահասների մաշկի խնամքից խոսելիս, առաջարկում եմ այս թեման բաժանել երկու մասերի։ Առաջինը, երբ չունի երեխան խնդիր և մեզ պետք է ուղղակի ամենօրյա գրագետ կազմված մաշկի խնամք։ Երեք հիմնական կետ ունենք անելու։ Առաջինը, դա երեկոյան լվացումներն են, որոնք ցանկալի է կատարել ոչ ագրեսիվ, այսինքն ոչ մի չորացնող հատուկ լվացող միջոցների կարիք չկան։ Վերցնում ենք սովորական գելային տարբերակներ, ցանկալի է չփրփրող, լվանում ենք սովորական գոլ ջրով, տաք ջուրը կարող է հանգեցնել մաշկի չորության և հետագայում բերել բորբոքային պրոցեսների առաջացման, և հետագա մաշկի խոնավացումը դա երեկոյան հիմնական կատարվող գործողություններն են։ Խոնավացնողները կարող ենք վերցնել ցանկացած տեղատնից, ուղղակի ուշադիր ենք լինում, որ ոչ մի հակատարիքային ակտիվ միջոցներ պետք է չպարունակվեն, այսինքն ռետինոլ, վիտամին C, նիացինամիդ։ Առավոտյան խոնավացումը պարտադիր չէ, ինչպես նաև լվացումը, եթե հատուկ ցուցում բժշկի կողմից չկա, կամ ինչ-որ տհաճ զգացողություն, օրինակ յոգոդության հետ կապված։ Առավոտյան շատ ավելի կարևոր է կազմակերպել ճիշտ արևապաշտպանությունը։ Արևապաշտպանները ընտրում ենք մաքսիմալ SPF-ով, ցանկալի է լինեն 50+, ի տարբերություն առավոտյան երեկոյան պարտադիր են լվացումները, և լվացումից հետո ցանկալի են կամ անգամ պարտադիր են մաշկի խոնավացումը, ինչու՞, որովհետև մենք մաշկի վրայից հանում ենք այդ ճարպերը, որոնք բնական խոնավացման միջոց են մեր մաշկի համար, և չվերադարձնելով այդ ճարպերը մեր մաշկին, մենք կարող ենք բարիերը խախտել։ Հիմա քննարկենք մաշկի խնամքը այն դեռահասների մոտ, ովքեր ունեն խնդիրներ, օրինակ ամենահաճախ հանդիպող խնդիրը դա ակնեն է, հասարակ ակնեն։ Ինչն է ապահով առանց բժշկի ուղղորդման։ Դա լվացող միջոցներն են, որոնք պարունակում են սալիցիլաթթու կամ բենզոիլ պերօքսիդ, Հայաստանում ավելի տարածված են սալիցիլաթթվով տարբերակները, որոնք կարելի է օգտագործել օրը մեկ անգամ երեկոյան կամ շաբաթը մի քանի անգամ։ Խոնավացնողները այս դեպքում չեն տարբերվում, առանձնահատուկ խոնավացնողներ չեն կանում, եթե բժիշկը չի ցույցել, իսկ արևապաշտպանները ցանկալի է բժիշկի հետ միասին ընտրել, քանի որ արևապաշտպաններ կան, որոնք կարող են խթանել ճարպագեղձերի խցանումը և բերել ակնեի վատթարացման և կոմեդոնների առաջացման։ Դեռահասության տարիքում մաշկային խնդիր նկատելու դեպքում ցանկալի է մասնագետի
ընդհանուր կոնսուլտացիա եւ ուղղորդում ճիշտ հետագա խնամքը որոշելու համար։ Համփոփելով այսօրվա զրույցը կարող ենք ասել, որ երեխայի մաշկը թափանցիկ հայելի է եւ կարող է հուշել ընդհանուր առողջության հետ կապված մի շարք խնդիրների մասին։ Այդ թվում մի շարք վարակիչ հիվանդությունների մասին, ինչպիսիք են ջրծաղիկը, կարմրուկը, կարմրախտը, խոզուկը եւ այլն։ Հիշեք, դուք կարող եք պաշտպանել ձեր երեխային այդ հիվանդություններից ժամանակին պատվաստելով նրան։ Այսպիսով ցանի շատ տեսակներ անվնաս են, բայց ցանը կարող է նաեւ վկայել լուրջ խնդիրների մասին, որի դեպքում անհրաժեշտ է դիմել մասնագետին, հատկապես եթե նա ունի ցան, որն ուղեկցվում է բարձր ջերմությամբ, մրսածությամբ եւ հազի ախտանիշներով, կամ պարանոցի գեղձերի այդ ուցվածությամբ։ Հարգելի ծնողներ, շնորհակալ եմ ձեր ներկայության համար, ձեր ծնողաբարման փորձն ու հարցերը մեր տաղավար բերելու համար։ Ես հուսով եմ, որ դուք նաեւ գտաք պատասխաններ մասնագետի մեկնաբանության միջոցով եւ իհարկե պետք է առողջություն մաղթեմ ձեզ ու ձեր երեխաներին։ Շնորհակալություն, մենք կհանդիպենք մեկ շաբաթից ծնողական ժողովում։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։